Վաչագան Ղազարյանը Սերժի Վաչոն կալանավորվել է դատախազություն։ ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի թիկնազորին նախկին պետ Վաչագան Ղազարյանը կալանավորվել է։ Այս մասին Ռադար Արմենիայի հարցմանը ի պատասխան հայտնեցին ՀՀ գլխավոր դատախազությունից։ 2005-ից 2010 թվականների ընթացքում ՀՀ պաշտպանության նախարարության պաշտոնատար անձանց կողմից իրենց պաշտոնյական լիազորությունները չարաշահելու, լիազորությունների շրջանակից ակնհայտորեն դուրս եկող դիտավորությամբ գործողություններ և պաշտոնյական դիրք օգտագործելով առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու, ինչպես նաև պաշտոնատար և այլ անձանց կողմից առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում և դրանց օժանդակություն կատարելու առերևույթ դեպքերի արդիվ ՀՀ ազգային անվտանգության քնչական գլխավոր վարչությունում քննվող քրեական վարույթով 2023 թվականի մայիսի 26-ին Վաչագան Ալեքսանդրի Ղազարյանին մեղադրանք է ներկայացվել երկու դրվագ. 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված ՀՀ քրեական օրենսգրքի 193-րդ հոդվացի 3-րդ մասի 1-ին և 3-րդ կետերով պաշտոնյական դիրքն օգտագործելով առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում և 38-309-րդ հոդվացի 3-րդ մասով պաշտոնյական լիազորություններն անցնելու դրդչություն, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ 2023 թվականի մայիսի 27-ին Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի որոշմամբ մեղադրյալ Վաչագան Ղազարյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանքը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է, ասված է հարցման պատասխանում, իսկ այսօր արդեն նրան կալանավորել են։ ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանը փողերի լվացման դեպքում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կալանավորվել է։ Այս մասին հայտնեցին այսօր նրա պաշտպան Մհեր Հակոբյանը, թե ինչքան գումարի լվացման, որտեղ և ինչ ժամանակահատվածում լվանալու մասին է խոսքը, այս և գործին առնչվող այլ հարցերի մասին փաստաբանը տեղեկություն չտրամադրեց, նախաքննության գաղտնիությունից ելնելով։ Պաշտպանի խոսքով իր պաշտպանյալը չի ընդունում առաջադրված մեղադրանքը, ինչքան քրեական գործ նրա նկատմամբ հարուցվել է մեղադրանք առաջադրվել, ոչ մի գործով էլ առաջադրված մեղադրանքները չի ընդունում, այս մեկով նույնպես ասաց փաստաբանը։ Իսկ վարույթն իրականացնող մարմնի կալանքը որպես խափանման միջոց ընտրելու մասին միջնորդությունն ու դատարանի որոշումը Ղազարյանի պաշտպանը համարում է ոչ իրավաչափ և պատրաստվում է այն բողոքարկել առաջիկա օրերին։ Մհեր Հակոբյանը նաև չպատասխանեց այն հարցին, թե Վաչագան Ղազարյանը, եթե չլիներ Սերժ Սարգսյանի անվտանգության նախկին պետը, արդյոք այսքան հաճախ կհայտնվեր իրավապահների տեսադաշտում, ասաց հարցի պատասխանը կվնասի իր վստահորդի շահերին։ Հիշեցնենք, որ Վաչագան Ղազարյանը ձերբակալվել էր նաև 2018 թվականին ապօրինի հարստանալու, ինչպես նաև հանրային ծառայության մասին ՀՀ օրենքով նախատեսված հայտարարագրերում կեղծ տվյալներ ներկայացնելու և հայտարարագրման ենթակա տվյալները թաքցնելու մեղադրանքով։